Սերը հայրենիքի նկատմամբ սկսվում է ընտանիքից։ Երևան Սիթի սուպերմարկետների ցանցը տևական ժամանակ է կանգնած է մեր մեծ ընտանիքից յուրաքանչյուրի կողքին։ Այս ամիսը ևս բացառություն չէ։ 2013 թվականի սեպտեմբերի 13-ին եթեր հեռարձակվեց կիսաբաց լուսամուտների Հայաստանի զավակները թողարկումը։ 25-ամյա Հայաստան Բաղդասարյանը 8 տարի ապրելով Սկեսուր-Սկեսրայրի հետ ամուսնումից հետո միայնակ փախավ ամուսնու տանից։ 3 անչափահաս երեխաների մայրը մինչև օրս չգիտի, թե ինչպես են երեկոյան պարկում քնելու իր երեխաները, ինչ նպատակներ ու երազանքներ ունեն նրանք։ Փոքրիկները գտնվում են պապիկի ու տատիկի, պարոն Վրեժի ու տիկին Սիրանուշի խնամքի տակ։ Երևան Սիթի սուպերմարկետների ցանցը անտարբեր չեղավ նաև այս ընտանիքի խնդիրներին։ Շնորհակալ եմ Սիթի սուպերմարկետից, որ միշտ առողջարար սննդով օգնում են մեր երեխաներին, օգտվում են այդ սննդից։ Շնորհակալ եմ իրենցից։ Անհաջող ամուսնությունից հետո Լիաննան վերադարձավ հայրական տուն։ Լուր համաձայնությամբ այսօր 25-ամյա կինը իր ամբողջ մայրական ուժով ու հոգատարությամբ մեծացնում է երկու երեխաներին ու իր ամբողջ սերը փոխանցում նրանց։ Այս ընտանիքի դժվար կացությունը հաշվի առնելով, Երևան Սիթի սուպերմարկետների ցանցը նրանց համար նվերներ էր պատրաստել՝ քաղցրավենիքի ու սննդամթերքի տեսքով։ Շատ շնորհակալ ենք Երևան Սիթի սուպերմարկետին մեզ սնունդ տրամադրելու համար։ Այն մեզ շատ անհրաժեշտ էր մեր երեխաներին, նրանք կսնվեն, և շատ շնորհակալություն նրանց։ Անչափ շնորհակալ ենք, որ մեր այս նեղ նյութական վիճակի սուղ պայմաններում նրանք մեզ օգնեցին։ Շատ-շատ շնորհակալություն։ Խաթուն Պողոսյանը իր կյանքի 28 տարվա ընթացքում բազմաթիվ խոչընդոտներ է հաղթահարել, մինչև անգամ ստիպված ամուսնություն։ Սակայն չսիրած տղամարդու հետ համատեղ կյանքը գնալով ավելի էր բարդանում ու անտանելի դառնում։ Այժմ Խաթունի ուրախությունը իր երեխաներն են։ Ընտանեկան խնդիրներից բացի Խաթունը նաև ապրելու խնդիր ունի։ Սոցիալական խնդիրների շարան, որոնք միայնակ մայրն իր վիճակի չէ հաղթահարել։ Կիսաբաց լուսամուտներն ու Երևան Սիթի սուպերմարկետների ցանցը անտարբեր չմնացին։ Ընտանիքին տրամադրվեց սննդի որոշակի պաշար, որն այնքան անհրաժեշտ էր նրանց։ Անչափ ուրախ եմ այս ամենի համար, որ դուք ինձ օգնել եք։ Շնորհակալ ենք Երևան Սիթի կիսաբաց լուսամուտների։ Սոցիալապես ծանր կացության մեջ ապրող Տիգրան Շիրինյանի խոսքով, յուրաքանչյուր օգնություն իր ընտանիքի համար լույսի մի շող է։ Իսկ Երևան Սիթի ու կիսաբաց լուսամուտների ուշադրությունն առավել քան արև։ 4 երեխաների հայրը որոշ ժամանակ չի մտածի, թե ինչպես անի, որ երեխաները առողջ սնվեն ու դպրոց հաճախեն։ Շնորհակալություն հայտնեմ, որ կարողանա հասկանալ։ Հիմա ես ինձ չի հավատում։ Հանգած կարողա ինչ-որ մի հարցով, ինչ-որ խնդրի լուծել ունի։ Իսկ անգամ չի հավատա, ասել չի հավատում։ Ինչու ես կամ անում չտեսա։ Շատ շնորհակալ եմ։ Այս մեծ աշխարհում ապրող փոքրիկ ընտանիքի համար կյանքը չդասավորվեց այնպես, ինչպես յուրաքանչյուր աղջիկ կցանկանար։ Հանգամանքներն այլ կերպ դասավորվեցին։ Ընտանիքի հոր բացակայությունը, երեխայի առողջական խնդիրներն ու այս ամենից ծագող սոցիալական հարցերը ծանրացան Արուսակի ուսերին։ Տան կենցաղի ամբողջ հոգսն ու երեխաների դասյարակությունը նրա ամենօրյա աշխատանքն է։ Մորը հատուկ զորությամբ նա շարունակում է ապրել, փորձելով երեխաների համար բարեկեցիկ ներկա ստեղծել։ Երևան Սիթին ևս նրանց կողքին է, սիրով հոգալով ամենօրյա մթերք գնելու ծախսերը։ Չէ, սպասում։ Շատ էի լսել, որ կիսաբաց լուսամուտը ամեն ինչ անում է, թե հաշվանդամ երեխաների համար, թե օգնություն ցույց տալու մանուկներին։ Ամեն դեպքում շատ շնորհակալություն եմ հայտնում։ Շատ մեծ բան արեցիք, ես դրանով շատ ուրախ եմ, ձեզանով էլ շատ հպարտանում եմ։ Շնորհակալություն եմ հայտնում Երևան Սիթիին, որ աջակցեցին սնունդի հարցով իմ երեխաներին։ Շատ մեծ սրտաբացորեն միշտ նայում եմ հեռուստացույցով, որ Երևան Սիթիին շատ օգնում է։ Շատ սրտանց շնորհակալություն եմ հայտնում իմ երեխաներին սնունդով ավահովելու համար։ Փորձանքը փորձանքի հետևից։ Ավելի քան 1 տարի առաջ եթեր հեռարձակվեց կիսաբաց լուսամուտների այս թողարկումը։ Ազատուհի Մխիթարյանի ընտանիքում տեղի ունեցած կորուստներից հետո 7 երեխաների խնամքը մնաց միայնակ տատիկի ու պապիկի հույսին։ Ցավոտ օրերը թողնելով հետևում, տիկին Ազատուհին շարունակում է ապրել,
մխիթարվելով թորնիկների ամեն մի փոքրիկ հաջողությամբ։ Երևան Սիթի սուպերմարկետներից անցնել իր լի արգխերով լիացրեց նրանց կյանքը։ Շնորհակալ եմ Կիսաբաց լուսամուտներից եւ Երևան Սիթի սուպերմարկետի ցանցերից։ Շատ շնորհակալ ենք, որ մեր կողքին են եւ այսօր մեզ մթերք են ուղարկել։ Դրա կարիքը կար իմ երեխաների համար։ Շնորհակալություն։